Ստուդիայում այս պահին ունենք հյուր, մեր հյուրն է Երևանի փոխքաղաքապետ Վահե Նիկոյանը, բարև ձեզ պարոն Նիկոյան, շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար, բնականաբար քարոզարշավի փուլում ենք հանդիպում և բացի այն տեխնիկական և կարևոր հարցերից խնդրեի սկսենք մեր զրույցը հենց քարոզարշավից, ինչպես է առհասարակ անցնում քարոզարշավը, հանդիպումները, ինչպես է մի քանի բառով խնդրեմ նկարագրեք, գիտեմ, որ այսօր ժամը 6-ին ևս ունեք քարոզարշավի ինչու։ Շնորհակալություն հրավերի համար, քարոզարշավը բնականաբար անցնում է իր բնականon ընթացքով, նորմալ, ամենօրյա հանդիպումներ մեր բնակիչների հետ եւ մենք ներկայացնում ենք մեր ծրագրերը ըստ այն նախատեսված պլանի, ինչ որ նախատեսվել էր մեր քարոզարշավով։ Հանուն Երևանի կարգախոսով եք սկսել քարոզարշավը, հաշվի առնելով, որ 2013 թվականից ևս արդեն ծրագրեր եք իրականացնում, ինչ է արել Երևանի քաղաքապետը, քաղաքապետարանը հանուն Երևանի այս տարիների ընթացքում, որ նորից փաստորեն փորձում է ձայն ստանալ հանուն Երևանի։ Մենք ակնկալում ենք մեր բնակչության վստահության քվեն, քանի որ վստահ ենք, որ նախորդ 4 տարիներին, 4 տարի առաջ մեզ տված վստահության քվեն մենք չենք չարաշահել եւ դեռ 2013 թվականին խոստացած ծրագրերի մասով արել ենք առավելագույնը Երևանը ավելի լավը դարձնելու համար։ Նույն 13 թվականին մեր բնակչությանը ներկայացրած մեր ծրագիրը, եթե մենք 17 թվականին ամփոփելու լինենք, ապա կարելի է արձանագրել, որ գրեթե բոլոր ուղղություններով գրեթե ամբողջությամբ իրականացվել է այդ ծրագիրը։ Այո, կան որոշ ծրագրային ուղղություններ, որոնք կամ սկսվել են կամ ընթացքի մեջ են, սակայն 17 թվականը նույնպես ընթացքի մեջ է, եւ մենք կարծում ենք, որ սա աննախադեպ է, երբ որ նախընտրական ծրագիրը 4-ամյա ամբողջությամբ գրեթե կատարված է։ Կխնդրեի ավելի առարկայական ասեիք, թե կատարված է մասնավորապես ինչը, հաշվի առնելով, որ եւ ձեզ ընդդիմացողները եւ էլի որոշ երևանցիներ այսօր շարունակում են բողոքել տրանսպորտի վիճակից, շարունակում են բողոքել բազմաբնակարան շենքերի, այսպես ասենք, ոչ այնքան պատշաճ վիճակից, շարունակում են բողոքել վթարային շենքերից, շարունակում են բողոքել էլի այլ բաներից, որ ընթացքում ենք խոսենք։ Նախ մենք 13 թվականին մեր ծրագիրը ներկայացնելիս չէինք ասել եւ դա միամտություն կլիներ կարծել, թե քաղաքի բոլոր խնդիրները ամբողջությամբ լուծվելու են եւ ավարտվելու էին։ Դրա համար ես հենց խոսքիս մեջ նշեցի, որ այն խոստացված ծրագրերը, որոնք ներառված էին մեր ծրագրում, արվել են։ Դա չի նշանակում, որ այլ խնդիրներ չկան։ Ավելին ասեմ, այսօր շատ հարցեր, որոնք որ մեր բոլորիս աչքին դարձել է սովորական իրողություն, սրանից ընդամենը 4 տարի առաջ դրանք գերակա չլուծված խնդիրներ էին, դրանք լուծվեցին։ Օրինակ Բազմաթիվ ես կարամ բոլոր ոլորտներով թվարկեմ եւ եթե անհրաժեշտ է կանրադառնամ քաղաքաշինության ոլորտում մենք մեծ ծավալի աննախադեպ աշխատանք ենք արել վթարային շենքերի բնակիչների հետ կապված, կառուցել ենք թվով 6 բազմաբնակարան շենքեր, 650 ընտանիքներ ենք ուրեմն վերաբնակեցրել, դա այն կարևոր խնդիրներից էր, որոնք որ հենց 13 թվականին ավելի առաջնային էին այն ժամանակվա համար։ Ճանապարհաշինական մեծ ծրագրեր են կարել, որն ուղղված է եղել կենտրոնի բեռնաթափմանը։ Շատ ծրագրեր արդեն նախաձեռնել ենք, որոնք հետագա իր ընթացքը կունենա քաղաքաշինության ոլորտում։ Մնացած բոլոր ոլորտները կարող են ուղղակի անդրադառնալ, ձեզ որ ոլորտով տրանսպորտը։ Եկեք ամենախնդրահարույց տրանսպորտի թեմա, որ ինքներդ տեսնում եք հիմա ձեր մրցակիցները եւս այսօր դա ամենաշահարկող թեման են դարձրել եւ անգամ Զարուհի Փոստանջյանը որպես մարտահրավեր դրան իր քարոզարշավը հեծանվա երթով նաեւ։ Շատ լավ։ Նախ ասեմ, որ մենք ներկայացրել ենք մեր նախընտրական ծրագիրը հաջորդ 5 տարիների համար եւ մեր համոզմամբ այնտեղ ներառված են մեր բնակչությանը հուզող բոլոր խնդիրների մեր կողմից առաջարկվող լուծումները։ Անդրադարձ է արված Երևանի համաչափ զարգացման սկզբունքով քաղաքային տնտեսության բոլոր ոլորտներին, սկսած տրանսպորտից, վերելակներից եւ այլն, եւ իհարկե բնական եմ համարում, որ մեր ընդդիմախոսները այսօրվա առարկայական խնդիրները դարձրել են նաեւ իրենց ծրագրային դրույթներ։ Այդուհանդերձ կարևորը այն է, որ մեր ծրագրում չկա մի երևանցի կամ նույնիսկ մեր ընդդիմախոսները որևէ հուզող հարց, որ մեր ծրագրում ներառված չի։ Ինչ վերաբերում է տրանսպորտին։ Ես բազմիցս առիթ ունեցել եմ նաև ձեր եթերում խոսել տրանսպորտից։ Այն որ տրանսպորտի հիմնախնդիրը համակարգային փոփոխությունների պետք է ենթարկվի եւ համակարգային լուծումներ է պահանջում,
մենք այդ համակարգային լուծումները ըստ էության նախաձեռնել ենք ոչ հիմա, կարելի ասել շուրջ 2 տարի առաջ, դա որոշակի գործընթաց է, որը մեկ օրում չի լուծվում։ Նման բարդ եւ համակարգային խնդիրները որոշակի ժամանակահատված են պահանջում։ 4 տարին քիչ ժամանակ էր։ Կարծում եմ սկսելու, նախաձեռնելու եւ ամբողջությամբ լուծելու համար ոչ բավարար է եղել։ Եթե մենք ասենք, թե ինչ ենք արել, շատ պարզ։ Առաջի հերթին հստակեցրել ենք այն ուղղությունները, թե ինչպես պետք է լուծումները ստանան։ Պատրաստել ենք տեխնիկական առաջադրանքը նոր երթուղային ցանցի մշակման համար, մշակել ենք նաև այն չափորոշիչները, որը մեր պատկերացմամբ կլուծի համակարգային կլուծի այս խնդիրը։ Տեխնիկական առաջադրանքի հիման վրա դոնոր կազմակերպությունների հետ բանակցությունների արդյունքում ուրեմն ապահովել ենք համապատասխան ֆինանսավորումը, որի հիման վրա նաև մրցութային գործընթաց ենք անցել եւ ներգրավել ենք խորհրդատու։ Խորհրդատուն իր խորհրդատուի հետ պայմանագիրը անցած տարվա տարեվերջին կնքվել է։ Այս տարվա տարեսկզբից խորհրդատուն իր աշխատանքները սկսել է։ Երևանի քաղաքապետի որոշմամբ ձևավորվել է մասնագիտական աշխատանքային խումբ, իդեպ որում ընդգրկվել են նաև եւ գերատեսչությունների ներկայացուցիչներ, եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, եւ մեկ շաբաթ առաջ մենք ունեցանք նաև աշխատանքային խմբի անդրանիկ նիստը, որի ժամանակ մեր խորհրդատուն տրամադրեց արդեն իսկ կատարված աշխատանքի մեկնարկային հաշվետվությունը։ Դա մենք քննարկեցինք մեր աշխատանքային խմբի ձևաչափով եւ նաև սահմանեցինք այն մոտեցումները, որով մենք պետք է գնանք առաջ։ Իհարկե քաղաքապետարանը նաև իր պատկերացումները ունի տրանսպորտի ընդհանուր կարգավորման հետ կապված, բայց մենք ակնկալում ենք խորհրդատուից վերջնական ամբողջական բարեփոխումների փաթեթ։ Երևի թերևս ամենակարևոր հարցը, որ այսօր երևի հիմա մեզ լսող երևանցիներն էլ իրենց մոտ կառաջանա, երբ, որովհետև անգամ երբ որ մենք կարդում ենք ծրագիրը, եւ Դարինի 2013 թվականի հանրապետականի ծրագիրը, եւ թե հիմա ծրագիրը, ժամկետներ մենք այնտեղ չենք տեսնում։ Իսկ բնականաբար մարդիկ ուզում են ամեն ինչ իմանան, թե այս խոստումները ի վերջո երբ կդառնան իրականություն։ Շատ լավ։ Ուրեմն ես նախ կուզենայի ուշադրություն հրավիրեի 13 թվականի ծրագրում ընդգրկված բոլոր այն խնդիրները, որտեղ նշված եղել որ ամբողջությամբ լուծվել են, դրանք ամբողջությամբ լուծվել են։ Իհարկե կան խնդիրներ, որոնք շարունակական են։ Տվյալ պարագայում մեր ներկայացված նախընտրական ծրագրում մենք նշել ենք, որ ամբողջությամբ լուծելու ենք բարեփոխումների, տրանսպորտի բարեփոխումների խնդիրը եւ ոչ միայն շատ այլ հարցեր։ Ինչ վերաբերում է տրանսպորտին, քանի որ ես ժամկետներ նաև ձեր եթերում ասել էի, այդ ժամկետները ուժի մեջ են։ Խորհրդատուի պայմանագրով խորհրդատուն պետք է ամբողջական փաթեթը ներկայացնի 6 ամսվա ընթացքում, այսինքն եթե հունվարից սկսել է հունիսի վերջին, որը մենք անպայման դարձնելու ենք եւ ընթացքում եւ վերջնական փուլում սկզբից կդարձնենք նաեւ մասնագիտական աշխատանքային խմբի քննարկման առարկա, այնուհետեւ դա անպայման կանցնի օրենսդրությամբ սահմանված հանրային քննարկումների փուլը։ Ասեմ ավելին, բացի օրենսդրությամբ նախատեսված ձևաչափից, մենք նախատեսում ենք ստեղծենք նաեւ քննարկումների էլեկտրոնային ձևաչափով հարթակ, որտեղ մեր բնակչության շահագրգիռ խմբերը, որոնք ցանկություն կունենան մասնակցելու եւ ոչ միայն կարծիք ասելու այս գործընթացին, նրանք հնարավորություն կունենան իրենց առաջարկներով նաև մասնակցել այս բարեփոխումների գործընթացին։ Հուսով ենք, որ շատ կարճ ժամանակում մենք կգտնենք լավագույն լուծումները խորհրդատուի առաջարկների հիման վրա եւ փաթեթը պատրաստ լինելու պես մենք անմիջապես կանցնենք բարեփոխումներին։ Զուգահեռ ասենք նաև, որ երբ որ մենք խոսում ենք տրանսպորտի ընդհանուր բարեփոխումներից, պետք է հասկանանք նաև դրա ներդրումների ծավալը։ Մենք առիթ ունեցել ենք, ասենք, իհարկե դա քաղաքապետարանի գնահատմամբ շուրջ $100 միլիոն մասին է խոսքը։ Որպեսզի մենք չունենանք փաթեթ եւ ուղղակի սպասենք խնդիրները, թե ինչպես կարող են լուծվել, մենք զուգահեռ սկսել ենք նաև բանակցություններ ներդրողների եւ նաև ֆինանսական կառույցների հետ։ Մենք չենք բացառում, որ կարող են նաև ներդրողներ, մասնավոր ներդրողներ չլինել։ Եվ ինչ այդ դեպքում։ Եվ այդ դեպքում քաղաքապետարանը ինքը ամբողջությամբ ներդրումները կապահովի եւ կիրականացնի ծրագիրը։ Բյուջեում այդքան միջոցներ ոչ իհարկե, մենք բանակցություններ ենք վարում միջազգային կազմակերպությունների հետ, տվյալ դեպքում արդեն բանակցությունները գործնական փուլում են Եվրոպական ներդրումային բանկի հետ, որը շուրջ 50%-ով շատ մատչելի հնարավորություններով նախնական համաձայնություն է տվել ֆինանսավորելու ծրագիրը։ Մենք զուգահեռ հաշվի առնելով, որ մեր պատկերացումներով մեծ եւ միջին տեղատարողության ավտոբուսներ ներկրելու եւ օպտիմալ երթուղային ցանցներ դնելու
դեպքում մենք ունենանք նաև տրանսպորտային միջոցների քանակի նվազում եւ էկոլոգիական խնդիրներ կլուծվեն, մենք նաև զուգահեռ բանակցում ենք համապատասխան հիմնադրամների եւ միջազգային կառույցների հետ, որպեսզի կարողանանք ներգրավենք նաև դրամաշնորհային միջոցների ծրագրի իրականացման համար, որը նույնպես իրատեսական է եւ էապես կնվազեցնի ծրագրի հետգնման արժեքը եւ կլինի մատչելի, այսինքն մեր գործընթացը այն փուլում է, որ մենք ունենալով փաթեթը կունենանք նաև բանակցությունների ավարտ եւ վերջնական տարբերակ ֆինանսական խնդիրների լուծման։ Եվ այս համատեքստում մենք կարծում ենք, որ 18 թվականի տարեսկզբին հնարավոր կլինի ուրեմն ներդնել, արդեն բուն ներդնել, ես իհարկե ամիսներ կարող են տարբերվել իմ ասածից, բայց էական չի լինի, որ 18 թվականին մենք ներդնենք ամբողջությամբ նոր երթուղային ցանց, նոր շարժակազմ, նոր չափորոշիչներ, շահագործման նոր մեխանիզմներ։ Ես կարծում եմ, որ նոր երթուղային ցանցում ուղղակի կբացառվեն թե գծատերեր հասկացությունը։ Որտեղ այսօր այդ մասին շատ է խոսում, որ չեն հրաժարվում այդ դրանից, հենց գծատերների։ Չէ, դա այդքան էլ այդպես։ Գիտեք, շատ հեշտ է քննադատել առանց խորը ուսումնասիրելու ցանկացած խնդիր։ Նոր մոդելը, որը գծվելու է եւ կառավարվելու է միասնական քաղաքապետարանի կողմից, ուղղակի այդտեղ գծատեր հասկացություն չի կարող լինել, որովհետեւ ընդհանուր սպասարկումը մեկ քաղաքապետարանն է սպասարկելու։ Երբ որ մենք ասում ենք կարող են լինել ներդրողները կարող են մասնակցեն, հա, ենթադրենք իրենց շարժակազմով, իրենց գումարային ներդրումներով, բայց ընդհանուր կառավարումը լինելու է քաղաքապետարանի կողմից։ Եվ այս պարագայում գծատերերը ըստ էության որպես այդպեսին այդ հասկացությունը վերանալու է։ Մենք հուսով ենք, որ կվերանան նաև միկրոավտոբուսները կամ պայմանական ասած գազելները։ Մենք այդ խնդիրը դրել ենք խորհրդատուի առջև, որ որպես գերակայություն եւ նաև մեր ծրագրում դա նշված է։ Ես կարծում եմ, որ դրանք կվերանան կամ եթե կմնան միայն այն փողոցներում, որտեղ ուղղակի ավտոբուս չի կարող անցնել, որովհետեւ մենք Երևան քաղաքում ունենք նման երևի ավելի բարեկարգ պայմաններում եւ ավելի Հա, իհարկե, շարժակազմը գիտեք, մոտեցումը հետեւյալն է։ Մենք մեր աշխատանքային խմբի ձևաչափով էլ հստակեցրեցինք դա, որ պետք է լինեն չափորոշիչներ, որովհետեւ ընդհանրապես ասել լավը դա չափորոշիչ չի։ Հստակ չափորոշիչներ եւ այդ նոր երթուղային ցանցում կշահագործվեն միայն այն շարժակազմը, որը կհամապատասխանի այդ չափորոշիչներին։ Մենք ինչ չափորոշիչ տնենք, դրան համապատասխան ուրեմն շարժակազմել կձեռք բերենք կամ ներդրողները կներդնեն եւ բնականաբար ես կարծում եմ, որ այն հին շարժակազմը, որ կա, չի կարող ուղղակի համապատասխանել այն նոր չափորոշիչներին, որը մենք պատկերացնում ենք։ Պարոն Նիկոյան, ի՞նչ է խանգարում այս ծրագրի մեկնարկը սկսել ավելի շուտ եւ ոչ թե այն չէ ասեմ կլինի նախընտրական փուլում։ Ես հասկանում եմ, որ ավելի շուտ եք սկսել, բայց կյանքի կոչելու Եթե մենք սկսել ենք 2 տարի առաջ, դա իհարկե որոշակի գործընթաց է, ես ուզում եմ դուք պատկերացնեք, որ ըստ էության ամեն օր աշխատանք է տարվել, չափորոշիչներ են սահմանվել, տեխնիկական առաջադրանք է պատրաստվել, դա այնպես չի, որ 1 օրում, այսինքն հնարավոր էր անել։ Եթե նկատի ունեք դուք 4 տարիները, ապա եթե մենք 2 տարին դրանով զբաղվել ենք, ես չեմ համարում, որ դա մենք նոր ենք սկսել զբաղվել։ Բարի, եթե դուք այս ընտրություններում մեծամասնություն չեք հավաքում եւ փաստորեն լինելու է անկախ ամենից 3 ուժը ներկայացված է լինում։ Ինչ է լինում այս պրոյեկտի հետ 18 թվականի։ Անկեղծ ասած ես վստահ եմ, որ մեր քաղաքացիները ճիշտ ընտրություն կանեն եւ գիտեն ում կվստահեն նման սկսված մեծածավալ ծրագրերի իրագործումը, այդուհանդերձ ձեր եթեի պատասխանը արդեն երևի մեծ չի լինի, եթե դուք տենց եք պատկերացնում։ Եթե կարդացել եք ձեր մրցակիցների ծրագրերը, այնտեղ 2 դեպքում էլ ես նկատեցի մետրոյի հետ կապված բավականին լուրջ ծրագրեր։ Դուք այսօր չեք կարծում, որ այո, ժամանակն է, դա անգամ մի բան էլ անցել է, որ մենք կարողանանք մետրոպոլիտենը զարգացնել եւ ի վերջո ինչն է մեզ խանգարում։ Գումար չունենք այդքան։ Գիտեք, նախ գաղտնիք չէ, մենք սկսենք նրանից, որ ցանկացած քաղաքային իշխանության երազանքն է կառուցել մետրոպոլիտենի նոր կայարան։ Սակայն պետք է բոլոր ոլորտներին նայել ամբողջությամբ, բոլոր խնդիրները կարգավորելու տեսանկյունից։ Մենք նախաձեռնել ենք մետրոպոլիտենի կառուցման հետ կապված աշխատանքների նախնական ուսումնասիրություն, մենք բանակցել ենք վերակառուցման զարգացման եվրոպական բանկի հետ, բանկի դրամաշնորհային միջոցներով մենք ներգրավել էինք խորհրդատու, որը մանրամասն ուսումնասիրել էր Աջափնյակ վարչական շրջանում մետրոպոլիտենի 2 նոր կայարանների կառուցման ուրեմն աշխատանքները, ծրագիրը եւ ներկայացրել էր հաշվետվություն։ Հաշվետվության համաձայն այդ 2 նոր կայարանների կառուցման համար անհրաժեշտ կլինի 250 միլիոն եվրո։ Մասնագիտական հաշվետվություն։ Դրանից հետո մենք հրապարակային ասել ենք եւ նոր չի որ քարոզությունանոր ենք ասում, որ այդ գումարը ուղղակի Երևան քաղաքի բյուջեի համար
այս պահին կարծում ենք անհասանելի գումար է, թե ծրագրի իրականացման տեսանկյունից, թե շահառուների տեսանկյունից եւ թե ընդհանրապես։ Գիտեք, այդ թվում նաեւ ձեր եթերում լսել եմ մեր դիմախոսներից պատկերացումները Երևանի բյուջեի մասին, հա, այդ թվում նաեւ թվային, ինքս լինելով նաեւ ֆինանսական համակարգողը Երևան քաղաքի բյուջեի, ես կարող եմ ասել, որ ուղղակի պատկերացումները շատ մակերեսային են։ Այսինքն իրատեսական չեք համարում այն, ինչ որ գրված է ծրագրում։ Իհարկե չեմ համարում իրատեսական։ Գիտեք, եթե նախ տեսնում են ուղղակի թվեր եւ ասում են, որ Երևան քաղաքի բյուջեն կազմում է շուրջ $200 միլիոն, ու ինչ որ ձևի բաշխում են այդ բյուջեն, առանց պատկերացնելու, որ օրինակ նույն Երևան բյուջեի $200 միլիոն իրենց պատկերացմամբ 70%-ը պետական բյուջեից պատվիրակված լիազորությունների համվար սահմանված գումարներն են եւ քաղաքային իշխանությունը չէ, որ կարող է տնօրինել այդ գումարները, ըստ ումա նրանք արդեն ավելի իրատեսական ծրագրեր կներկայացնեն այն հնարավորությունների շրջանակներում, ինչ որ քաղաքային իշխանությունը կարողանում է որոշումներ կայացնել։ Պարոն Նիկոյան, ձեր խոսքում Եթե ավելի մասնագիտական ու մանրամասն պետք է թե ինչու դա իրատեսական չէ, ես կարող եմ ավելի մանրամասն։ Այդ երևի ավելի լայնածավալ եթերի ժամանակ։ Այ դուք ձեր խոսքում վերելակների մասին խոսեցիք եւ երեք կարծես թե Նիկոլ Փաշինյանը ասում էր ելք կա, փորձեմ հենց բառացիորեն մեջ բերել իր խոսքից, ելք կա Տարոն Մարգարյանի մահվան լիֆտերից ելք կա։ Երբ որ մենք լրագրողներս ամեն անգամ վերելակների մասին ռեպորտաժներ ենք պատրաստում, երբ որ ինչ-որ մի դժբախտ դեպք է տեղի ունենում, քաղաքապետանից մեզ միշտ պատասխանում են, գիտեք, դա համատիրության գործն է, գնացեք ձեր համատիրություններին հարցրեք, մենք դրա այդ գործ չունենք, մենք ամեն տարի այսքան գումար ենք տալիս, բայց այդ գումարը հերիքում է սրան։ Հիմա այդ դեպքում սա ինչ խոստում է վերելակների մասով, որ դուք ասեցիք։ Բնականաբար քաղաքապետարանը ճիշտ պատասխան է տալի, որը համապատասխանում է գործող օրենսդրությանը։ Ինչ վերաբերում է մեր ծրագրում ընդգրկված վերելակների խնդրին, այո, մենք ակնկալում ենք վերելակների խնդիրը հանել ընդհանուր համատիրությունների կարգավորման դաշտից օրենսդրական նաև փոփոխությունների արդյունքում եւ այդ պարտավորությունը ստանձնել որպես քաղաքապետարան եւ ամբողջությամբ լուծել այդ հիմնախնդիրը։ Մենք ուսումնասիրել ենք հիմնախնդիրը։ Ես ուզում եմ, որպեսզի պարզ լինի, որ բոլոր այն ծրագրերը, որոնք մեր նախընտրական ծրագրերում ներկայացված են, դրա մասով կատարված են նախապատրաստական աշխատանքներ բավականին եւ ընդհանրապես օդում հնչող ծրագրեր չեն։ Վերելակների հիմնախնդիրը մեր ուսումնասիրություններով շատ ավելի կարեւոր է լուծել դրա շահագործման խնդիրը, որովհետեւ եթե մենք ուղղակի կապիտալ ներդրումներ անենք եւ շահագործման խնդիրը չլուծենք, դա ուրեմն շատ արագ ինքը կվերանա որպես այդպեսին այդ ներդրումները։ Դրա փորձը կա, խնդիրներ, այսինքն պետք է լուծել ամբողջությամբ սկզբից մինչև վերջ։ Դրա համար մենք Ասիական զարգացման բանկի հետ բանակցեցինք, մենք ներգրավեցինք խորհրդատուն կատարեց ուսումնասիրություններ, առաջիկայում կներկայացնի արդյունքները արդեն, խոսքը վերջին իհարկե ամիսների մասին է խոսքը, եւ այդ արդյունքներով մենք նախատեսում ենք համայնք, կառավարություն եւ նաեւ մասնավոր ներդրող համագործակցության ուրեմն շրջանակներում իրականացնել մի հատ մեծ ծրագիր, որտեղ համայնքը նաև կապիտալ ներդրումներով կմասնակցի։ Մենք բանակցում ենք նաև կառավարության հետ, որպեսզի այդ կապիտալ ներդրումները մասը նաև մասնակցի կառավարությունը, իսկ մասնավոր ներդրողը միջազգային չափորոշիչներին համապատասխան արդեն կշահագործի ամբողջությամբ փոխարինված կամ վերականգնված ուրեմն վերելակային տնտեսությունը եւ կստանձնի պարտավորություններ։ Նորից նույն երբ հարցը Ասեմ, որ այս մասով մեր մոտ բանակցությունները ի տարբերություն տրանսպորտի մի փոքր նոր են սկսվել, վստահաբար կարող եմ ասել, որ 5 տարվա մեջ դրանք լուծվելու են ամբողջությամբ, բայց կարծում եմ, որ 5 տարի մենք չենք սպասի, մի փոքր ավելի շուտ կունենանք, որովհետև մեր եւ կառավարության բանակցությունները ընթացքի մեջ են։ Եվս մի խնդրի անդառնանք, որը որ ծրագրերում ընդդիմության մենք տեսնում ենք, խոսքը ծառահատումների, բնության պահպանման եւ այլ նման բնապահպանական խնդիրների մասն է։ Վերջին այս մի ամսվա ընթացքում Դավիթ Հաշենում ծառահատման դեպքը մեծ աղմուկ բարձրացրեց, վանդալիզմ որակվեց, տարիներ շարունակ բնապահպանները բարձրաձայնում են ոչ միայն Երևանում, այլ ամբողջ Հայաստանում ընթացող այդ ծառահատումների, բնության ոչնչացման դեպքերի մասին, Երևանում մասնավորապես հիմա խոսում ենք Երևանի մասին։ Ինչու Դավիթ Հաշենի թաղապետի արձագանքը հասավ քաղաքապետարանին, իսկ բնապահպանների տարիների արձագանքը չէր հասնում քաղաքապետարանին։ Ես համամիտ չեմ, որ Դավիթ Հաշենի թաղապետի հենց արձագանքը հասավ քաղաքապետին։ Դե առաջինն է։ Ես ընդհանրապես ինքս բնապահպան չեմ, բայց քաղաքային տնտեսության համատեքստում
Ես կարծում եմ, որ քաղաքային իշխանությունները պետք է կանխարգել են եւ համարժեք ուրեմն արձագանք տան, ինչը կարծում եմ, որ համարժեք արձագանք եղավ եւ օրենքի ամբողջ խստությամբ ուրեմն ծառայողները պատժվեցին։ Կարելի է արդյոք բացառել դա։ Ես չեմ կարծում, որ հնարավոր է, որովհետեւ վերջո քաղաքը ապրող օրգանիզմ է, հնարավոր է արդյոք բացառել կարող է համեմատությունից տեղին չի մարդասպանությունը։ Անհնար է, չէ՞։ Այդպես չի լինում։ Ուղղակի կարևորը ճիշտ արձագանք տալն է։ Համապատասխան արձագանքել, համապատասխան հետևություններ անել, ես կարծում եմ, որ քաղաքային իշխանությունները համապատասխան հետևություններ անում են եւ արձագանքը քաղաքապետի բավականին կոշտ է։ Իսկ ինչու էին լռում նախորդ դեպքերի ժամանակ, ի վերջո քիչ չեն դեպքերը։ Ես տեղեկացված չեմ որ դեպքերի ժամանակ են դե օրինակները ժամանակին Մաշտոցի պուրակի հարակից հատվածում ինչ որ խնդիրներ կար։ Լավ, եթե տեղյակ չեք, այդ դեպքում խնդիր չունենք ինչ որ լրել։ Անդառնանք այլ խնդրի։ Քարոզարշավի շրջանակում շատ է շրջանառվում նաև ֆինանսական միջոցները, որ օգտագործում են քաղաքապետի տեխնացուները։ Եվ այս ընթացքում ուրեմն հարց է առաջանում քաղաքի գրեթե բոլոր վահանակները հեռարձակում են Տարոն Մարգարյանի այդ կլիպը, այդ տեսահոլովակը, որտեղ ինքն է, իր կարգախոսն է, եւ եթե չեմ սխալվում, բավականին թանկ են այդ գովազդները եւ նվիրատվություն է սա, թե ինչ բյուջեներ, որտեղից է այդ հատկացումները, ինչ միջոցներով է այդ քարոզարշավի ծախսերը բոլորը իրականացվում են օրենսդրության սահմանված կարգով, բացված հիմնադրամի հաշվին։ Հիմնադրամի սահմանաչափերը սահմանված են օրենքով, վստահաբար կարող եմ ասել, որ այդ սահմանաչափերի մեջ հնարավոր է եղել դա անել, բոլոր պայմանագրերի վերջո հրապարակվում են։ Թանգն ու էժանը իհարկե հարաբերական է, բայց շատ կարևոր է նշեմ, որ բոլոր սակագները հրապարակված են եւ մենք նույնպես օգտվում ենք այդ ծառայություններից այն սակագներով, ինչ որ օգտվում են մեր ընդդիմախոսները։ Եվ ամբողջությամբ դա իրականացվում է մեր քարոզչական հիմնադրամի շրջանակներում։ Նաև շրջանառության մեջ մտավ Եվ դուք դա կտեսնեք, իհարկե դա հրապարակ։ Հայտարարագրերը քաղաքապետ տեխնացուների եւ այնտեղ ամենահարուստ քաղաքապետի տեխնացուն հենց Տարոն Մարգարյանն էր, շատ խոսվեց նրա եկամուտների ունեցվածքի մասին, շեշտվեց հատկապես նրա դրամային հաշիվը, որ 4 տարիների ընթացքում 115 միլիոնից 250 միլիոն է դարձել։ Հարցս հետեւյալն է. իրավունք ունի այսօր երևանցին հետաքրքրվել, ինչպես բացառապես պետական պաշտոն զբաղեցնող մարդը կարողանում է 4 տարիների ընթացքում այսքան եկամուտներ կուտակել։ Ես չգիտեմ ինչքանով է կոռեկտ անձնական քաղաքապետի հայտարարագրերը մեկնաբանել, բայց ես կարող եմ մի բան հստակ ասել։ Ես խնդրում եմ, որպեսզի բոլոր նման արտահայտություն անողները բացեն հրապարակված հայտարարագրերը, ես ինքս հայտարարագիր ներկայացնող եմ, հստակ քաղաքապետի հայտարարագրերը հրապարակված են, եթե չեմ սխալվում, էթիկայի հանձնաժողովի կայքում նաև կա, եւ հենց ձեր բարձրացած հարցը, թե ինչպես է առաջացել այդ ավելացումը, այնտեղ ակնհայտ երևում է։ Այսինքն անիմաստ շահարկում են ձեզ ընդդիմախոսող մարդիկ։ Որ դուք բացեք ինքներդ եզրակացություն կանեք։ Շատ հստակ երևում է, 13 թվականին ինչ կար, 14-ին ինչ փոխվեց, 15-ին, 16-ին եւ այսօր 17-ին։ Եվ դուք կտեսնեք անիմաստ են շահարկում, թե իմաստավոր։ Այնտեղ ակնհայտ երևում է այդ գումարները, որ դից են առաջացել։ Ես խնդրում եմ, որ դուք անձամբ նայեք։ Եվ կարծում եմ ձեր մոտ հարց չի առաջանա, որտեվ որտեղից են առաջացել, ինչ գործարքի արդյունքում, ով ա եղել գործարքի կողմը, ամբողջությամբ նշված է։ Եվ կարճ կխնդրեի անդրադառնանք կազմը ավականում, հիմնականում հայտնի մարդկանց անուններ ենք մենք այնտեղ հաճախ հանդիպում, Լպուտյան, հիմա արդեն Միքայել Պողոսյան, Ինչը մեկնաբանեմ, լավ է։ Ես ուզում եմ իմանամ, ինչպես է որոշվում, որ պետք է այս մարդիկ, ինչով են նրանք ասոցացվում Երևանի հետ, այսինքն զուտ որ Երևանում են ծնվել կամ որոշում, ովքեր ներառված լինեն, ինչպես կարող են նրանք քաղաքային հարցեր լուծել, այսինքն երգիչը, դերասանը, շախմատիստը, ներկայացնում են հասարակության բոլոր շերտերը։ Եվ պարտադիր չի դրանք հենց քաղաքային տնտեսության մասնագիտություն ունենան, որպեսզի լուծեն լուծումը գործադիր մասը, իսկ նրանք մասնակցում են որոշումների կայացմանը եւ կարեւորը ներկայացված լինի ամբողջ ուրեմն հասարակությունը եւ մենք կարծում ենք, որ մեր ցանկը ներառում է հասարակության բոլոր շերտերը։ Այսինքն ներկայանալի է եւ ամեն ինչ շատ լավ է։ Ներկայանալի է, դուք նշեցիք, իհարկե ներկայանալի է եւ ես կարծում եմ, այո, շատ լավ է։ Արդյունավետ կաշխատի։ Ես համոզված եմ, որ նախորդն էլ արդյունավետ աշխատել։ Զրույցի վերջում ուղղակի այսպես մի փիլիսոփայական հարց ես կխնդրեի հարցին պատասխանեիք, եթե հնարավոր է։ Շատ են այսօր մեղադրանքները, թերևս հենց քաղաքապետարանին են դրանք ուղղված, շատ են խոսում այն մասին, որ այսօր Երևանը փոխել է իր դեմքը։ Ինչպես վերգտնել Երևանի դեմքը եւ
Դուք արդյոք կիսում եք այդ կարծիքը, որ այսօր Երևանը շատ է փոխվել։ Դե տխուր են այդ միտքը արտահայտում ընդհանրապես։ Գիտեք, ես համամիտ չեմ, այո, փոփոխություններ տեղի են ունենում, եւ եթե ընդհանուր առմամբ այդ փոփոխությունները ինչ որ մի մասին դուրս չի գալի, դա չի նշանակում, որ կորցրել է դեմքը։ Խնդիրներ կան, մենք այդ խնդիրների մասին էլ ենք խոսում, դրանց լուծումներն կան, բայց ես վստահ եմ, որ մեր քաղաքը գնալով ավելի դառնում է եվրոպական չափորոշիչներին համապատասխան քաղաք եւ իր դեմքը պահում է։ Եվ այս ընտրություններում հաղթանակի դեպքում դուք ինչ եք խոստանում երևանցիներին։ Մենք խոստանում ենք մեր սկսած ծրագրերի շարունակականություն, մենք խոստանում ենք մեր ներկայացրած նախընտրական ծրագրի կատարում։ Այդ ձեզ ընդդիմախոսները ասում են այդ ամեն ինչը շատ լավ կերևա, եթե գան նստեն քաղաքապետի 3 տեխնացուներն է, բանավիճեն եւ կհասկանանք ում խոսքն է խոսք, ումը գործ, ումը իրականություն։ Բանավիճելու հարցում մեր ընդդիմախոսները շատ հետաքրքիր բաներ ասում են։ Ես զարմացա, որ դուք չհարցրեցիք Երևանի բյուջեի ծախսերից, որ տարբեր ձևերով խոսում են թափանցիկության մասին։ Իդեպ հենց այսօր ես լսում եի ձեր Չէ, ես իդեպ այսօր լսում եի հենց ձեր եթերում, որ առաջարկվում էր, որ եթե չեմ սխալվում ելքի տեխնացուն, առաջարկվում էր, որ իրանք ընտրվելու դեպքում ամեն ամիս հաշվետվություն տան բյուջեի ծախսերի։ Այո, Տիգրան Ալիյանն էր ասում։ Մենք ամենօրյա ռեժիմով ներկայացնում ենք մեր բյուջեի ծախսերը եւ Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքում ինտերակտիվ բյուջե մեխանիզմը գործում է, որտեղ մանրամասն տեղեկատվություն է ներկայացված Երևան քաղաքի բյուջեով իրականացած ամենօրյա ծախսերի մասին եւ պետք է ամենամսյա հաշվետվություն ներկայացնել, եթե ամենօրյա այդ հաշվետվությունը ներկայացվում է։ Թափանցիկության մաքսիմում մակարդակը ապահովված է Երևանի բյուջեի ծախսերի հետ կապված եւ կարող ենք համեմատել նույնիսկ ցանկացած, ասենք եվրոպական երկրի հետ մեր ներկայացած հաշվետվությունների թե մակարդակով, թե մատչելիությամբ եւ ես կարծում եմ բոլոր այն ծախսերը ինչ որ մեր ընդդիմախոսները ինչ որ մի բան գտնում են, շահարկում են կամ, չգիտեմ, իրենց կարծիքն են ասում, դա հենց նրանից է, որ մեր ամբողջ ծախսերը մանրամասն թափանցիկ ներկայացվել է։ Այդ դեպքում ինչու բնակիչների երևանցիների մի մասը անվստահություն ունի ձեր կառույցի նկատմամբ։ Ում կարծիքն է, որ բնակչության մի մասը անվստահություն ունի։ Համենայն դեպս մենք եւս ստանում ենք բազմաթիվ բողոքներ երևանցիներից։ Գիտեք, ես այն կարծիքի եմ, որ կարող են լինել, չի կարող այնպես լինել, որ բոլորը գոհ լինեն։ Տենց անհնար է լինի։ Չէ՞։ Ի վերջո, վերեք ասենք, որ շատ քաղաքային խնդիրներ կան, որոնք բնակչի պատկերացմամբ խնդիր է, բայց դա իր լուծումը չունի գործող օրենսդրության պարագայում բնականon նա պետք է դժգոհ լինի, չէ՞։ Դե բայց նույն Այսինքն կարող են բոլորը գոհ։ Դուք գիտեք որևէ իշխանություն, որևէ երկրում, որտեղ բոլորը գոհ են։ Չէ, բայց ես նաև գիտեմ, որ երբ որ քաղաքացիները հարց են բարձրացնում պատմամշակութային շենքերը քանդելու, պաշտպանելու հարցերի շուրջ, կարողանում են հասնել նաև իրենց ուզածին, բայց մենք տեսնում ենք, որ քաղաքացիները դուրս են գալի բոյկոտի, ամեն կառույցին իր լիազորությունների շրջանակներում պատմամշակութային շենքը քանդվում է Աֆրիկյան Աբովյանի եւ Արամի հատվածում գիշերով։ Արամի 3, այո, գիշերով երբ որ քանդվեց։ Նաև դա ենք մենք տեսնում։ Դրա համար է նաև անվստահության մասով հարցեր առաջանում դեպի ձեր կառույցը։ Ես այդ կարծիքի չեմ, որ անվստահության խնդիր կա, եթե մենք խոսանք ճարտարապետությունից, մի փոքր քշենք իհարկե, բայց նույն ձեր նշած հասցեի մասով ես ինքս տեսնելով այդ կառույցը, ինքը նախ պատմամշակութային հուշարձան շենք չի եղել եւ 5 կառույց ա եղել, դա լավ է թե վատ։ Դե հիմա այդպես 100 տարվա հնության բոլոր շենքերը քանդեն։ Իսկ 100 տարվա հնության բոլոր շենքերը լավն են։ Մենք լավի վատը գնահատողը թերևս ճարտարապետներ, մասնագետներ կան, որոնք են պատմամշակութային, որոնք են իրենց մշակութային արժեք ներկայացնում եւ դրա պատասխանատու լիազոր մարմինը որն է, եւ կան հին շենքեր։ Հիմա Բերեք մոտ կարող է ես մի քիչ ճարտարապետության հետ մոտիկ չեմ, բայց Փակշուկան էլ էր։ Բայց փակշուկան չեն քանդել, բայց մի հստակ համեմատական անեմ էլի, փակշուկան, եթե չեմ սխալվում, հուշարձան է։ Այո, եւ վնասվեց կամարները քանդվելիս։ Ես փակշուկայից շատ մանրամասն չասեմ, իմ հարցս ավելի շատ ձեզ։ Աջափնյակ վարչական շրջանի շենքերի հիմնական մասը 50, 60, 40, 70 տարվա են եւ բոլորը արդեն կիսավթարային են։ Մենք ինչ պետք է անենք այդ շենքերը։ Ամրացնենք։ Իսկ եթե ամրացման արդեն ենթակա չեն, որովհետև դրանք իրենց շահգործման ժամկետն ավարտել են։ Մենք պետք է պահենք այդ շենքերը, թե դրա փոխարեն պետք է կառուցենք նոր շենքեր։ Դե բայց կան քաղաքային, այսպես ասած, կուլտուրա համարվող չէ շենքեր։ Դրա համար կան դրա մասնագետները, ես վստահ եմ, որ մասնագետները կտան գնահատական կամ տալիս են գնահատական, որ շենքը որ պետք է պահպանվի, ուրեմն պետք է պահպանվի, որ շենքը որ ոչ։
Դա արդեն ինձ թվում է խոր մասնագիտական հարց է ոչ թե։ Բարի, ընդհանուր ամփոփելով մեր այսօրվա զրույցը, պարոն Նիկոյան, կխնդրեի պարզապես ձեր խոսքը երևանցիներին վերջում։ Մեր խոսքը երևանցիներին վստահեք մեզ եւ մենք միասին կիրականացնենք մեր ծրագրերը հանուն վաղվա Երևանի։ Շատ շնորհակալություն։ Ես հիշեցնեմ նաև, որ այսօր ժամը 6-ին ձեր քարոզարշավները լինելու, որ Կենտրոն վարչական շրջանում։ Կենտրոն վարչական շրջանում։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, զրուցում է Երևանի փոխքաղաքապետ Վահե Նիկոյանի հետ։